Նրանք խաղում էին online կամ game zone-ում, հիմա ստեղծում են իրենց խաղերը։ Աղմկոտ սպառող էին, հիմա փորձառու արտադրող։ Digicode-ը մեկտեղում է հավաքել լավագույն պատանի ծրագրավորողներին։ Առաջին անգամ անցկացվող մրցույթի եզրափակիչում հայտնված 45 մասնակիցներն են։ Ամենախելացի ինտելեկտուալ հեռուստանախագծից ոգեշնչված գյումրեցի պատանիները ստեղծել են խաղի վիրտուալ տարբերակը։ Երաժշտությունը, դիզայնը ամեն ինչ սիրելի հեռուստախաղին համապատասխան։ Digicode-ի մասնակիցներն աշխատում են աղվես և կրիա ծրագրավորման լեզուներով։ Պատրաստի խաղն էլ բեռնում են Մասաչուսեթսի համալսարանի կայք։ Նազենի Հովանիսյանն է ամենախելացի հեռուստախաղինը, մենք մեր աշակերտն է ձայնագրել հարցերը։ Աննան էլ խաղում Նազենի Հովանիսյանի դերն է ստանձնել, հարցերը ինքն է ընթերցում, փորձել է նմանվել հաղորդավարում, բայց չի կարողանում պահպանել հարցերը ընթերցելու արագությունը։ Փորձում էի, բայց չէր ստացվում։ Աղվեսը Մասաչուսեթսի տեխնոլոգիական համալսարանի մշակած գրաֆիկական ծրագրավորման միջավայրն է, Կրիան աղվեսի հայացրած տարբերակը, որն օգտագործվում է ռոբոտներ ծրագրավորելիս։ Այս ծրագրերը դեռ 2013-ից օգտագործում են ավելի քան 800 աշակերտներ, որոնք ներգրավված են ռոբոտաշինություն ծրագրում։ ITZM-ի գործադիր տնօրեն Կարեն Վարդանյանը շեշտում է, որ խմբակների արդյունավետության մասին խոսում է նաև դպրոցականների առաջադիմությունը։ Միջնթվանշաններ եղել է 4 վարկագիստեն այս խուլի գան, և ասենք այս խմբակը հաճախելուց հետո, ասենք մի 6-7 ամիս հետո, իր միջին թվանշանները դարձել է 9, և ինքը հիմա հիմնական կազմակերպիչն է իրենց խմբակների։ Զրոյից ինքնուրույն սեփական խաղն է ստեղծել մրցույթի ամենափոքր մասնակիցն ու լավագույն խաղանվանակարգում հաղթած Անուշիկը։ 8-ամյա դիլիջանցի Անուշիկի խաղը մաթեմատիկական է, պետք է պատասխանել հավասարումներին։ Ճիշտ պատասխանի դեպքում Անուշիկի համադասարանցիները ժպտում են։ 33-ին 67։ Digicode մրցույթի գլխավոր հովանավորը Chronomed բարեգործական հիմնադրամն է։ Հենց Digicode-ի շնորհիվ պատանիների շրջանում աճում է կոդավորման հանդեպ հետաքրքրությունը, զարգանում է ալգորիթմային մտածողությունը և բացահայտվում են տաղանդավոր երիտասարդները։ Ըստ ծրագրավորման բարդության, դիզայնի լավ կամ վատ լինելու ու նաև նորարարության աստիճանի։ Այս չափանիշներով էլ ժյուրին ընտրել է լավագույններին, այժմ ռոբոտաշինության խմբակներ գործում են Հանրապետության 70 դպրոցներում։ Մրցույթի կազմակերպիչները ցանկանում են, որ հանրակրթական ՏՏ շարժմանը միանա ամբողջ Հայաստանը։ Հայկ ու Հասատրյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։